Barcic pohan su je Zerkov ha Jan Shadak Zerkov Faves je 10 meter van de skalini junior je gedavume gedavume Aram Hayrapetyani pashpanas darpasa 1-0 Ganzasankapan arach e ansnum hashvi mech Živković Barcic փոխանցում կարելի է հարվածել եւ այստեղ հերաշտում են բանանցի ֆուտբոլիստները եւ 2-1 Գեգամ Արությունյանը գլխի հարվածով գրավում է Արամ Հայրապետյանի պաշտպանած դարպասը Bodo. Դեպիցախ, Արեք Պետրոսյանն է այստեղ, փոխանցում. Եվ Սալյա հնարավորություն էր Ֆագերի համար. Դե, այստեղ նաև 11 մետրանոց. Լարված վերջնամաս կսպասվի, Վալմերսոն. Հարված և գոլ, 2-2 է դառնում խաղի հաշիվը, և հիմա խաղը այլ դեմ կստանա.